Չէ, Վաղո, չարժե, այ ախպեր։ Խամ էլ մարդ երազը դնեմ, խո երազ պատմելով չի։ Երազահան ենք, ինչ ենք։ Ընձ էլ մի հատ հաճելի անձնավորություն կրել ա։ Ամեն օր խոսա, ջոգես ինչ ա կսեմ։ Ընձի գրե ամեն օր խոսա, դու ընտրազանգված ես հավաքում։ Բա։ Բա, Վաղո ջան։ Իրանք գիտեն ես Արշակ Սադոյանն եմ, կամ Արտաշես Գեղամյանն եմ։ Պտի հելնեմ ցույցեր անեմ, քայլանեմ մերժեմ Նիկոլին։ Է, ես որ կսեմ, քանի չի միացես, հենց կսեն ենք, էլի։ Ես որ կսեմ, մեռի մարևուտ, մեն Նիկոլն ազնիվ, ազնվագույնը մեն Նիկոլն։ Այն նախկիններն ինչ էին։ Խուժանի պես, լրիվ խուժան։ Նախկինները լրիվ մտած մեր Փարափաշյանի էջ։ Խա։ Դենաս իմալա կոմենտներին կպատասխանի։ Մեր լեգիտիմն։ Այս գլխակն տնեմ, աղո, թե չէ։ Այս անգամ առանց գլխակ էլի խոսամ, խա։ Սենց տնեմ, գլխարկը։ Էս վայ թե միացե։ Չէ, հələ չի միացել, կապը ոնց որ լավը չի։ Չէ, գլխարկ հանեմ։ Գլխարկ հանեմ։ Հələ քանի չի միացել, կսա է, էտա զրույցը կենեմ էլի մեր Վաղոյի հետ։ Ինչ էին, այդ նախկիններն ինչ էին, նախկին թալանցիները։ Ռոբերտ Քոչարյան, թալաններ էր մեզի։ Մենք անտրուսիկ ծառայ ենք, այն Վահագն էր կսեր, չէ։ Դու անտրուսիկ ես ծառայ, Վահագ։ Էտա պլոր մլոր հովեր, կոնդիցիա էր կեներ։ Ատենց ազատ էր, չէ։ Է, դե տրուսիկով ես ծառայ, ոնց կլինի արա։ Ռոբերտ Քոչարյանի վաղ դու տրուսիկով ես ծառայ։ Խա օրեմ դու բախտավոր աստղի տակ ես ծնվածել։ Բա այն Վահագն իման էր անտրուսիկ ծառայ։ Ես էլ եմ տրուսիկով ծառայ։ Խա։ Համենս էլ տրուսիկով ենք։ Այդ վայթե այդ Վահագն չի միաց արխային խոսա կսա էրա։ Խոսա ձեն հանա։ Այդ Վահագն վայթան Մելքոյան Գագոյի վախտա ծառայ։ Մելքոյան Գագոն էլի, այն որ տրուսիկ էր կողնում, զինվորի տրուսիկ։ Հարստացա գեներալ ա տարե։ Քոչարյան մեզ թալնեց։ Հետո եկավ Սարգսյան Սերժն։ Հիմա լանալ հլեմ ես ավտոյից, նեն շոկա։ Քել Վաղո, դուր բացի չենք։ Իշի։ Всё։ Հետո եկավ Սարգսյան Սերժը։ Սերժն էլ իր հերթին մեզի թալնեց։ Մենք լավ օր չտեսանք մեր այս ժողովրդով, մեր այս մեր հայ ազգով։ Սենց տառապելով, քրքրվելով ապրում էինք։ Չի միացի արխային, քել, քել, էտա պլինջի հետ մի խաղա։ Բա։ Սերժը դա պիտարես Քոչարյանի թալանը։ Հետո եկավ մեր պարոն Փաշյան։ Մեր ազնվագույն մեռի մի արևուն, այնքան ջիգարով է։ Կոմենտների մեջ ավտոյակ ծախա պետական, պետական ավտոն սակարկում է։ Կոմենտների ակ պատասխանա մեր պարոն Փաշյան։ Կսա իմ երեխաների հաշվին, իմ արփի հաշվին ես ունեմ ընդամենը 1450 դրամ։ Այն խեղճ Աշոտիկի բախտը ոնց դասավորվավ տենաց։ Անենց անբախտ տղա է այդ տղեն։ Մորթել իր հարազատ հորից հեռու մեծանա։ Մեծանա պարոն Փաշյանի ձեռի տակ։ Դրա համար տենց անճշակ է, չէ՞ քաղաքնվի։ Հիմա ասում ես երազս պատմեմ։ Մեռի մեր Փաշյանի ազնվագույն դեմքին։ Էն իմ ալ հպարտ է։ ԿՊ-ի նիստերն ա գնա, հիմա ցարա։ Բարև։ Պարոն Փաշյան, էլի ես եմ։ Էտա զվաղո ես զավզգնայինք, էլի։ Պարոն Փաշյան, անես նեղվանք, ադնակլասնիկով ողբ։ Դե կներեք, էլի զանգ էր եկավ։ Մի հատ շատ կարևոր զանգ էր։ Պարոն Փաշյան, ինչ ա կսեի։ Էտա ժուժուն իրա էլի դոշի չելած մազերն էր, սենց կպրճկեր։ Կսեր մեր պարոն Փաշյանի աներձագին քուֆր այրեր են Ամերիկա։ Հետո դրանից հետո սենց մտազբաղ մտանք Facebook հմենովս։ Հմենովս էլի սենց ձեր բռնինք, ձեր էլի են։ Կապիկների մուլտիկի պես։ Մտանք Facebook, YouTube, պարոն Փաշյան, Շատ խեղճ է քո ներծակն, էտա ռմբուլ Հրաչան։ Փոխվել ա, չէ՞, համեստիկ են ասա փոքր վաղ դրան վաղո։ Համեստիկ, համեստիկ Հրաչը։ Ես պրոստը դրանք հիշեմ, պարոն Փաշյան, կներես էլի ծխելով ակ խոսամ, մեռի մարևուտ, կապիտուլյանտ ես։ Է դրանք հիշեմ են, էս Սյունիքի մարզպետը էր, ով էր, որ ինքը իրան հրավիրում էր ռինգ։ Դուխովիկ Հրաչը, չէ՞։ Ռմբուլ է։ Կոնգոձիկ ռմբուլ Հրաչն։ Մի տեսակ այսօր ռեպորտաժ եմ նայա, Ժողովուրդ օրաթերթն էր հրապարակե։ Սենց վիզը ծուռ, սպառնացել են Հրաչին, խուլիգանին վայել պահվածք են դրսևորե։ Բա, էս մեր ժողովուրդը չտարավ էլի ոշումը, շնորհք չսովորավ։ Ոնց կարելի է մեր ազնվագույն, մեր աշխատավարձից աշխատավարձ կոմունալները վճարող պարոն վարչապետի։ Ինչ ա կսեի։ Այդ որտեղ անջտվավ։ Ինչ ա կսեմ։ Ոնց կարելի է մեր պարոն, մեր լեգիտիմ, ամենաազնվագույն վարչապետի աներձագ Հրաչին սպառնալ։ Դա անթույլատրելի է։ Ես քննադատում եմ այդ քայլը, պարոն Փաշյան։ Բայց կուզեմ մի հատ հարց տամ էլի քեզ, պարոն Փաշյան։ Էդի չեմ հարց, ես չեմ հասկանում, ես դեբիլ եմ, դե գիտես։ Ես որ դեբիլ չլինեի, ոնց կարայի քո օդնակլասնիկի ադմին լնեի։ Այտենց էլի պոստսկրիպտում։ Պարոն Փաշյան, դու քո աներձագ Հրաչին։ Ինչի՞ ես ասում, տղա ջան, որ պատմում ես, լրիվ պատմի պատմությունը։ Լրիվ պատմի։ Քանի որ մենք, մենք ասելով դուք, էլի, էտա Փաշյան Նիկոլ, կրթվել է նորաձև է, բայց այսօրվանից արդեն թալանը նորաձև է։ Ռմբուլ Անոն, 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 էր անունն, Անուլեն, խա։ Էտա Անուլիկ, էտա Ազիզա մեռան են Անուլիկն են բաց շորով, որ քաքի, չէ՞, ասենց այդ կողերեն բաց։ Ույ, Աստված, ես հիշեմ, որ ժամը 6-ն ալնում, արդեն մի տեսակ տվայտվում եմ։ Բայց ում մոտ, իմ մոտ չէ, ես քան անճաշակ չեմ։ Այ Սամո, այդ ինչ էր անում դրան բունկերում։ Վերջը, ազնվագույն Աննա Հակոբյան։ Ազնվություն չի սովորել, էլի։ Մեր պարոն Փաշյանի աներձագ։ Անենց հակ պատմակ սա ինքն դիմել ԱՄՆ-ի ոստիկանություն, որ այդ խուլիգանին կարգի հրավիրեն։ Բա։ Ու մեր պարոն Փաշյան, недоразумение իմ մոտ, մի հատ սենց հարցնեմ, էլի, կներես, մի հատ սիգարետ վառեմ, ես էտա չկարնամ, էլի։ Սովետական նարկոմանի պես հակ ծխեմ։ Կանի մի վարկան։ Պարոն Փաշյան, այդ քո աներձագ, չէ, աներձագ, մերոպ, էլի, կներեք։ Լաղո հեռու գնա նստի, այդ քո պլինջն է, այդ հեռու խաղա։ Էսի Լենա Նազարյանի վրա է սիրալվե, պարոն Փաշյան։ Պլինջն է քանա, շարիկակ սարքա։ Ես շատ չերկրցում, էլի։ Դու Հայաստանում ինչ եկել ես, ասելով, որ նախկինները թալանել են մեզի, քրքրեր են, ծակրտել են, մեզի կերեր են։ Էտա Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, իրանք իրանց թայֆեքով։ Դուք էլ ձեր ազնվագույն թիմով ապրում եք աշխատավարձից աշխատավարձ։ Դու ընդունել ես օրինագիծ, մեր հզոր լեգիտիմ վարչապետ, մեր կապիտուլյանտ, մեր գերհզոր Նոլդու Փաշյան երգի տակ ցկցկացող մեր պարոն Փաշյանը ընդունել է օրինագիծ, որ պետք է հայտարարագրվեն բոլոր գումարները։ Այսինքն թոշակառուն կեթա կմտնի, օրինակ, ինչ որ X բանկ, Հայաստանում գործող։ Իրա խոփանչի տղուց, ամուսնուց, չէ՞։ Չգիտեմ, հորողբորից կստանա 100 դոլար գումար, որ տանա այդ փողեն մուծա, իրա երեխեքու վարձ, էտա լոմբարդ ոսկին, որ լոմբարդա դրա, դրա տոկոս, չէ՞։ Մեր պարոն Փաշյան կսա հայտարարագրեք, քանի որ ինքն ազնվագույն է։ Ես չուզեմ գլուխ հարթուկեմ, էլի։ Ես այդ պրոցեսից հեռու եմ։ Մգա կուզեմ խարց տամ ձեզիկ, ձեզիկ, քեզիկ, քո ռմբուլ երեխեքի մորեն, մեկը ռմբուլ Հրաչին, այն որ մարդամեկին հրավիրում էր բոքսի բոքսով, բոքս պարապելու, բոքս կպնելու։ Այն որ սենց նուբագաձու պես մուսկուլեր կեներ, կսեր էտա իմ մուսկուլն են հզոր ա։ Կապ չունի, որ իմ փեսու ծծեր 7 համար ա։ Էտա մեր պարոն Փաշյանի կրծքեր, էլի։ Կրծքեր, եռանկյունի։ Հրաչ, հələ լսի։ Էդ որ դու Ամերիկայա հաճախակի կեթաս կիգաս, դա քո անձնական իրավունք։ Մեռան զանգելով, լուծ են կպես զանգելու։ Հրաչուհի Հակոբյան, որ դու կեթաս էտա Ամերիկա տեղ, խա։ Անուլիկյան սենց փողոն քեշ քաշվա, քսա մեռի ախպորս, թռի։ Կեթասա, դու քո անձնական իրավունքն ա։ Դու այնքան օրինակից ես բերել ազգային ժողով։ Ես 18 պլյուս միասն եմ տնամ ինձի վնա զանգա։ Էտա մարդա մեկին ասեմ էլի ժամը 6-ը լարեմ հետևից մեռան զանգելով։ Լսիլ է Հրաչ, այդ որ պատմես, լրիվ պատմա։ Ու թող մեր հանրությունը լոբի ցանող, առանց իրոնիա կսեմ, կաղամբ մշակող, կարտոշկա մշակող, հողից հաց քամող հանրությունը հասկանա, թե իմալակ ծսցնեք, էդի գրական բառ ա։ Էդի ասմա, գիշակ հայկական էպոսի մեջ ասմա Հայկը մինետով սպանեց Բելին։ Էդի գրական բառ ա, մինետով։ Ընդ առանձին ա գրվում, միասին ա գրվում, էական չի։ Հայկը մինետով առասպել սպանեց Բելին։ Ես կուզեմ հարցնեմ, էլի, ձեզ հմենիդ կսեն հայտարարագրեք գումար։ Հրաչուհի Հակոբյանը, Ռմբուլ Հրաչը, ասում է Ամերիկայի մի հատ խուլիգան, ընձի անվայալ խոսքեր ասե իմ երեխաների ներկայությամբ։ Դու գնա ղուրբան էլի երեխեքիդ, Հրաչուհի Հակոբյան, որ քո երեխեք քու կողնը նլե։ Քանի որ անվայալ խոսքերի փոխարեն այդ X անձնավորությունը ինչ ասում էր քեզ, ինքը անելու էր։ Բառիս ամենաուղեղ իմաստով։ Կամ ռեպորտաժա գիտաս, ինչ աս դու խոսաս։ Իմ ընկերոջ հետ ասում կայնած էի, ցիտում եմ Հրաչուհի Հակոբյանին։ Հայկական ժամանակ, չէ, Ժողովուրդ օրաթերթն էր, բան արա, էտա վիդեո ձայնագր է, էտա վիդեո տեսանյութ։ Հեռու գնա, պլինժներ հանել է։ Այդ շարիկ սարքել ես, խաղա, ըհը։ Բանը, ինչ ա կսեի, ընկերոջս հետ կայնած էի, ասում ա, ընկերս հեռացավ, Հրաչուհին ա կսե, այդ խուժանը եկավ ընձի, անվայալ խոսքեր ասեց։ Ինչի՞ ա խփես, Հրաչ։ Հարց համար առաջին։ Քու ընկեր եղել է քեզնից 5 մետր հեռու, մաշնի մեջ նստած, բայց քանի որ դուք չակերտներով դուխով եք, մեկը լունց քաքե տակն վախեցե մոտենա ասե, պապեր, ինչ ա ելե, ինչի՞ ա կսես մեր Հրաչուհի Հակոբյանին լցոնումներ անեմ։ Ամեն ձև կանջտեն, որ չթողեն ես խաչամ։ Ջոգես, քու ընկերը ինչի՞ չմոտեցե, Հրաչ։ Ինչի՞ չի եկե ասե, օրինակ, ինչի՞ ես ուզում լցոնումներ անես էս մարդու քրոջ բերանի մեջ։ Ասենք սամոներ արեց, ըհը, հետո ինչ։ Ինչի՞ դու սամոն ես։ Ինչի՞ ա տես բաներ կսես։ Պարոն Փաշյան, Հրաչն կնմանվի քեզ էթալով։ Քիշես դու որ Սյունիքում էիր։ Քեզ դեմարդեմ ասում էին, ես չէի ասում, էլի Սյունիքի ժողովուրդ, ողջույն բոզի տղա, դու ասում էիր ողջունում եմ ձեզ, էն ռուպռն ձեռդ։ Հրաչ նմանվե քեզ։ Հրաչին եկել են տետատետ, ասել են, օրինակ, ձեռնաշարժեմ քրոջ հետ բերանի մեջ։ Հրաչ ձեն չի հանել։ Ամեն ձև չթողան ես խաչամ։ Չթողան, տես միացրին, որտեղ պլոտնի նստեր են էջիս։ Պարոն Փաշյան, էլի ես եմ։ Չկդրվես, նայ անպայման ֆեյք էջով։ Քու Հրաչ, քու աներձագ Հրաչ, պարոն Փաշյան, նմանվել լրիվ քեզ։ Դեմոր դեմ քրֆել են քու երեխաների մոր, իրա քվոր երեխեքին։ Ինքը ծպտուն չի հանեմ, ասում ա ես կուլտուրական եմ, բայց դուխով եմ։ Ջոգես։ Դուխովիկ Հրաչը։ Բա։ 20 գերաս գնաց, այդ խուժան անձի մոտեցավ։ Ինչի՞ աս դու խոսաս։ Բոզի տղա, տղա բոզի։ Էդի հայկական հոլովներն էր, չէ՞։ Ուղղական, հայցական, տրական։ Մոռացել եմ, դեբիլ եմ։ Չոր դասարանավարտածն ինչ պիլնի։ Ինչի՞ ա խփես։ Բան չի եկավ, ասում ա, ես դիմել եմ իրավապահ մարմինը, որպես տղա, որպես որձ, որն ունի չունչուլիկ։ Հեսա Ժոզեֆինան կգրի, չունչուրիկ։ Դու կռայր մի հատ աբռոտկա խլեիր։ Ասեիր մի լցոնի իմ ու իմ քվոր բեյնի մեջ։ Ես ուզում եմ էթա մատաններս լվամ գամ։ Դու խչեր հերիքում, Հրաչուհի։ Հե՞։ Բա ինչ քո գործողությունները ո՞րն այլ է, պարոն Հրաչ, պարոն էլ կսեմ, տիկին Հրաչ։ Հա? Պարոն Փաշյանի պես հեռախոս վերցել, պոլիս զանգել։ Ես որ կսեմ դուք բոզ եք, մարդիկ ինձ կսեն մեր պարոն Փաշյանին կվիրավորես։ Պրիտոմ դուք էն կոլիբրի բոզ եք, էսի պաշտոնական տեղեկություն եմ ասում, վաղ է, դա էվկալիպտի տերևներով ինձ հովեր ա, որ կառավարական ամառանոցի վրա ամեն տարի ծախսվում է 603 միլիոն դրամ։ Այդ 603-ը ուրիշ ձև ոնց է թարգմանվում, պարոն Փաշինյան։ 603, բոզ։ Հələ մի հատ վերցանի, էլի։ Դու կուզես սաղ աշխարհին ցույց տաս, որ դու բոզ ես։ Էդի հարցի հումորային կողմը։ Մգա դիմեմ մեր ժողովրդին, հմենուն, այն որ կսեն մեր պարոն Փաշինյանը ազնվագույններից մեկն է, մեռիմ ես իրա ոտի տակի հողին, այն ասֆալտին, որը ճաքած է, բլած է, բայց ինքն անում է։ Երևան, Նոյան տապանով ա կֆռան ժողովուրդ։ Ամեն մեկ լոտկակ վերցակ, դառնավ Իսպանիայի, քշեն։ Գրել եմ, է, պարոն Փաշյան, գրել եմ, որ չմոռնամ։ Հələ դու հարցրաս այս տեղեկություն ընձի որտից։ Է, երազ եմ տեսել։ Հմի ուզում եմ մեր հայ հանրությունը, կիսալուրջ, կիսակատակ, հարց տա նույն Նիկոլ Փաշինյան պոռնիկի վաստակին։ Քո աներձագ հրաչը, խոսքի օրինակ, գացե Ամերիկա։ Լավ արե։ Ինչի՞ չի նշում ինքը որտեղ է եղել։ Այդ դեպքում էլի, երբ որ մի հատ խուժան անձնավորություն եկե ասել է լցոնեմ քրոջդ բեյնի մեջ։ Հրաչը չի ասում, ես որպես Odnoklassniki ադմին ասեմ։ Հրաչ, դու եղել ես Newport Beach տարածքում, որը գտնվում է Բալբոլա կղզուց ոչ այդքան հեռու։ Ինչ ա նշանակում Newport Beach։ Բացատրում եմ հանրությանը։ Այդտեղ ապրում են այն կալիբրի մարդիկ, հարուստ, ովքեր ամեն մեկը ունի իր սեփական յախտան։ Լաս Վեգաս, Կալիֆոռնիա, ես իմ ինչ, եսի լրիվ լուրջ եմ ասում։ Այդ Նիուփորթ Բիչի ժողովրդի դեմ եմ չեն ուտում։ Ինչ էիր անում դու տե հրաչ Նիուփորթ Բիչում։ Հիմի կասես այսքան մանրամասն ինքը որտի՞ց գիտա։ Ես Ամերիկա չեմ, որ ես էլ լացել եմ, հետո ես այդքան անկուլտուրական չեմ, որ գամ քեզի կֆուրանեմ։ Ես կֆուրանելի փոխարեն այդքանը կենեմ։ Չի երիքի տարիքես։ Վաղը կնայեմ։ Է, պոպոկ մեղեր։ Եր մեռանք ասելով պոպոկ մեղեր։ Ժամը 6:30 ա, ոնց ενեմ։ Հարց ա գիտամ էլի Նիուփորթ Բիչում դու ինչ էիր անում քո ընկերոջ հետ։ Հայկական հայոց հանրություն, հայ ժողովուրդ։ Ապրեք։ Դու ում փողերով, ում հարկատուների փողերով ես բոզի տղա Նիուփորթ Բիչում գնացել, որ անշարժ գույք ձեռք բերես։ Կասես մի հատ։ Հմի ընդդիմադիր պատգամավորներ կան, ովքեր հմենան ժժնվել են իրար, չեն կարում իմպիչմենտի հիմար վարչապետի թեկնածու ընտրեն ժամանակավոր։ Քննարկումների մեջ են։ Տենամ էտա ընդդիմադիր թևից որևէ մեկը էս տեղեկությունը, իմ անուն մի տվեք։ Ես սովետական նեգր եմ, ոչ մեկը տնձի մի նկատեք։ Ասեք, բոզի տղա Նիկոլ Փաշինյան, քո աներձագը ինչ ֆինանսներով էր Նիուփորթ Բիչում, որը գտնվում է Բալբոլա կղզուց ոչ այդքան հեռու, 1 կիլոմետր հեռու է։ Գնացել, որ ձեռք բերի անշարժ գույք, որը հասնում է միլիոնավոր, եթե ոչ միլիարդավոր դոլարների արժողության։ Բա պատմի Ժողովուրդ օրաթերթի լրագրողի։ Պատմի, պատմի, այդ ում փողերով ես դու գնացել է բան անում, անշարժ գույք ձեռք բերում։ Հə՞։ Բոզի տղա, կարաս մի հատ հերքի, նկարները կդնեմ, է, այն որ ղրկել են ինձ։ Դու որ եղել ես Fashion Island պարկովկում կայնած։ Կդնեմ նկարները, կճպաստեմ Facebook ու թող մարդիկ վերցեն կիսվեն։ Այդ Բալբոլա կղզու գեոլոկացիան կդնեմ, պարկովկի նկարները կդնեմ, որ հայը մոտեցել է քեզ, ասել է՝ «Բոզի տղա, էս ինչ եք անում մեր երկրի հետ։ Քունեմ ձեր չաթլախ սաղ ու սատկածի բերանը»։ Հայը, հայ տղեն։ Բայց ասում են, մեր Նիկոլն ազնվագույնն է, ազնիվ է, ինքը չի թալանում ժողովրդին։ Ինքը ասում է, իր հաշվի վրա 1450 դրամ փող կա։ Նիկոլ Փաշինյան, ՔՊ-ի նիստ ես անում խոժոռված հայացքով, դդում Արայիկ, Արսեն Թորոսյան, ես իմ ինչ խռիս գլուխ, 18 պլյուս։ Բացատրի էլի, քո աներձագ հրաչը ինչ ֆինանսական միջոցներով է Նիուփորթ Բիչում գնացել, որ անշարժ գույք ձեռք բերի։ Հə՞։ Եթե Ղարաբաղն ու Արցախ, Ղարաբաղը, հենց նույն Արցախը հանձնել են նախկինները։ Եթե դու ուղիղ հեռախոսակապի մեջ չես Ադրբեջանի նախագահի հետ, եթե դու Կիրանցի ոսկեպարի հիմար փող չես ստացել, բոզի տղա։ հա՞։ Կամ էդ ինչ ֆինանսական, Հրաչ, ես էլ ասեմ, հանկարծ չասես, օդից թեմա եմ բռնե։ 16-17 թվի BMW պիտյորքով ես ելե դու։ Էդ ավտոն քեզ որտի՞ց։ Հա՞։ Հո չեմ խաբվում, ճիշտ եմ ասում, չէ՞։ Պիտյորկա BMW-ով։ Ու ես էլ եմ ասում, գնա ղուրբան էլի քո երեխեքին, որ երեխեքիդ ներկայությամբ քո սեռը չի փոխե, բոզի տղա։ Հիմի էսքան պահն էլ դիմում եմ Ամերիկայի դեսպանին։ Այդ Քվենտին Տարանտինոյը ով է, այդ կնիկն էլի, այդ կնիկն, այդ տիկինն, հարգելի դեսպան, մեծարգո դեսպան։ Դուք շքանշաններ եք շնորհեք կոռուպցիայի դեմ պայքարի եսի մումումում, որ կոռուպցիան Հայաստանում հավասարվել է զրոյի։ Կարող եք ինձ բացատրել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի կնոջ, երեխաների մոր եղբայրը հարազատ Հրաչ Հակոբյանը ինչ ֆինանսական միջոցներում է Նյուփորթ Բիչում փորձում ձեռք բերել անշարժ գույք, որը գտնվում է Բալբոլա կղզից ոչ այդքան հեռու։ Կբացատրեք մի հատ։ Դուք ասում եք պայքարում են կոռուպցիայի դեմ, շքանշաններ ա գիտակ, չէ՞։ Կոռուպցիայի դեմ պայքարի ազատամարտիկներ։ Աբազյան, բան չունես ասելու։ Դուխիդ լավն ա, գիտես, Աբազյան։ Հիմա լավն ա, քու կողի կայնած մարդիկ ա կսեն։ Կսեն ֆսալով կանցնի, մեր մոտ 6-ն ա դառնում ժամը։ Զգույշ էլի, պարոն Աբազյան։ Քու աշխատողների մեջ մարդ կա, ով էգու որս դոմփելու խնդիր չունի։ Զգույշ էլի, այ մարդ, ես քեզ կզգուշացնեմ, զգուշացնեմ հեռակա։ Заочно предупредить ա կենեմ։ Ջոգես։ Հիմի հարց ա գիտեմ, այդ Նիկոլ գովացող, Նիկոլ փրկիչ, Նիկոլ հզոր գոռացող հայերին։ Ամեն մեկը ունի ձեր տեսանկյունը, առանց վիրավորել ձեզ։ Այդ միլիարդավոր դոլարները Նիկոլի աներձագին որ հեսա կմտնեն կասեն նախկինները որ թալանում էին, խիտ չէիր հաչում շան պես։ Բայց նախկինները չէին ասում, մենք ամենաազնվագույնն ենք։ Նախկինները ժողովրդին չէին ասում, դուք պիտի հայտարարեք ձեր թոշակը։ Նախկինները թոշակառուին չէին ասում, գնա էլեկտրոնային դեղատոմսով քո ճնշումի դեղը վեկալ ապտեկայից։ Նախկինների վաղ կրթության մենթը չէր աշխատում առողջապահության նախարար։ Նախկինների վաղ KGB-շնիկը չէր եթեմ նշանակվում ատոմակայանի դիրեկտոր։ Հասկանում եք ինչ եմ ասում։ Ոչ մի նախկին ղեկավար չէր եթեմ մտնում երեխեքի մանկապարտեզ կամ դպրոց, լեկա քանդեմ, տենա ջրի նապորը ոնց ա կամ երեխեն ինչ գրադուսի տակ ա քաքե գարշոքի մեջ, խայտառականելով համ իրան, համ մեզ որպես ազգ։ Նախկիններից ոչ, նախկին ղեկավարներից ոչ մեկի կին չի գնացել կայնե Սյունիքում ու ասե, մենք ունեցել ենք 11,000 դավաճան։ Այդ ա տարբերությունը, այդ ա իմ ասածը։ Ես չեմ ասում նախկինները սուրբ են ելե, բայց որ համեմատում ես այս բոզի տղու հետ, նախկինների վաղտվա կոռուպցիան էդի как цветочки были։ Հիմի կասեն նախկինները թալանել են։ Հա, հարց չկա, ձեր հետ համաձայն եմ։ Բա ուր են այդ թալանչիները, խի չեն դատվում։ Սիրո և թավշյա հեղափոխություն, կողեմ սիրո և թավշյա հեղափոխությունը այդ։ Շատերը ձեզնից գոռում են Նիկոլին դավաճանել են։ Նիկոլը ինչ աներ։ Հայ զինվորին դավաճանել են բոզի տղա գեներալները, զորքին թողել փախել են։ Խի չի դատեմ այդ գեներալներին։ Բերանս եք բացեմ արա։ Դատական համակարգը գտնվում է Նիկոլի ձեռի տակ։ Դատական բարեփոխումներ ա անում ինքը։ Սահմանադրական դատարան, ես իմ ինչ, դատարան, ես իմ ինչ։ Բա խի չի դատեմ։ Մի հատ դավաճան դատած, դատված տեսած կաք, բացի այն, որ 100 դոլարով, 200 դոլարով ինֆորմացիա իբր թե ծախե Ադրբեջանին։ Բա հենց նույն Նիկոլ Փաշինյանի հրապարակումների մեջ, հարգելի հայեր ջան, հարց տվեք, ասա բոզի տղա, Նյուփորթ Բիչում, որտեղ ապրում են մուլտիմիլիոներներ, ամեն մեկն ունի երկու-երեք հատ յախտա։ Ամերիկայի ամենածպտված ու ամենաթանկ կենսակերպ ունեցող ռայոններից մեկն ա։ Բալբոլա կղզից ոչ այդքան հեռու։ Քո աներձագը ինչի հիման վրա է գտնվել է։ Ինչ անշարժ գույք ա ձեռք բերեմ։ Բա հարցրեք։ Բա խի՞չ եք հարցնեմ։ Հազիվ կոմենտները կարդում եմ, էքստրասենսներ տարեք, որ հեն 2 տարեկան երեխուն գտնեն։ Դեգեներատ բոզի բալեք։ Չէ լավ, առանց քեֆուր չեմ կարամ խոսամ ես։ Ու այսքանը ես հիմի խոսում եմ զուտները համար, որ այն իմպիչմենտ խաղացող, իմպիչմենտի մի իտոգի չեկող ընդդիմադիր դաշտը, տենան որ մի դեպուտատը կհելնի կասի, պարոն Փաշինյան, էս ինչ էր խոսում ես Ռուսաստանից հաչացող քո փանչին, հե՞։ Որ քո գլխակը դրելա ու կայֆ ա բռնում քո վրա։ Բա հարց տվեք, ասա քո անել ձագին որտե՞ց այդքան փող, որ գնացել ա էս ինչ տեղում, ուզում ա անշարժ գույք ձեռք բերի։ Մի քանի միլիարդ կամ միլիոն դոլարանոց։ Հարց տվեք։ Բա խի՞չ եք հարց տալի։ Թե ազգային ժողովում իրար սեռ եք փոխում, հա, կնիկ երեխա եք քրֆում, բերան եք քրֆում, լավ եք քրֆում, հլը իրար հետ կոֆե եք խմում։ Բա խոսացեք։ Բա խոսացեք, ես էլ ձեզ թթու խոսք չասեմ։ Օբշի հաշվով որ գցում եմ, անձամբ իմ հեչ չունչուրիկին չի հրաչը որ դե տուն ձեռք կբերի։ Իմ համար աբիդին կոնկրետ այն ա, որ էս բոզի տղերքը ներկայանում են որպես սրբեր, որ ապրում են աշխատավարձից աշխատավարձ, բայց միլիարդավոր դոլարների տներ ու անշարժ գույք են ձեռք բերում արտասահմաններում։ Ու ժողովրդին ասում են, մենք աշխատավարձով ենք ապրում, Սերժն ու Քոչարյանը ծծցրել են, թալանել են մեզ։ Բա դուք ինչ եք անում։ Հեն պորճի բալ եք։ Հրաչ, այսքան մանրամասները որտե՞ց գիտեմ։ Բա ռեպորտաժ տալուց պատմի, ինչ ավտոով ես եղել, 16-17 թվի BMW պիտյորկով։ Կայն մի հատ կարդամ։ Fashion Island պարկովկում ես կայնացել է։ Newport Beach-ում ես ելե, ընկերդ գնաց այդ տղեն մոտեցավ։ Խաբում ես բոզի տղա։ Քո ընկերը քեզից 5 մետր հեռու իր ավտոյի մեջից վախեցել է դուրս գա։ Այդ տենց քաքլան ղախպի տղա եք։ Ոնց ինչ քո փեսեն ինչ դու։ Ու դուք սաղդ եք այտենց։ Ես ասում եմ, գնա ղուրբան էլի ղուրբանատեղին, որ քո երեխեքը քո հետ են ելե։ Ու այդ տղեն որպես նորմալ դաստիարակություն ստացած հայ չի անցել բոլոր սրբությունների վրով։ Քո երեխեքի դեմը քեզ քո սեռը չի փոխել։ Իսկ դու որպես գաղութի բոզի բոզ աներձագ, վրաս police, police, помогите мне, help me, блядь։ Էդ չեք արա։ Էդ չեք այ ղախպի տղեկ։ Ու ի տարբերություն ձեզ, նախկինները տղամարդ տեսակ էին։ Տղամարդ էին եւ նախագահները, եւ իրանց դեպուտատները։ Ընդ քաձեր չկային։ Ոնց որ Արսեն Թորոսյան, Հրաչ Հակոբյան, չգիտեմ, անտռուսիկ ծառայեց Վահագն Ալեքսեն, ընդ տղեկ էին նստած ազգային ժողովում։ Հա, միտեղ կոռումպացված, միտեղ հղպացած, բայց ձեր նման բոզի այն տռուսիկի ռեզին չէին։ Թել, էլի, որ սենց քաշում չտսնում են։ Ասում են, աղջիկաս ինչ լովնա։ Փաչամաչեկդ լվա արի, գործ կա անելու։ Այդ ջահել վախտ են, էլի, ասել մարդիկ։ Ես չեմ ասում, իմ մասին չի խոսքը։ Էտա լավ տղեքի մասին է, որ էդում են լևի, պրովի։ Ես չեմ էդում։ Ես մաքսիմում էդում եմ գործի, մեկ էլ գործից հետո էդում եմ ուրիշի պոստանը փորելու։ Խեղճ մարդ եմ ես։ Հիմի տենամ, ընդդիմադիր թևն կխոսա, Հրաչ Հակոբյանին որպես պատգամավոր կանչի տրիբունայի մոտ ու կասի, բոզի տղա, այդ գումարները քեզ որտից։ Առայժմ էսքանը։ Ու դու փորձի հերքի էսքանը, Հրաչ։ Սեռդ կփոխեմ անվճար հիմունքներով։ Ես հելա պոստան փորելու։ Կապի մեջ, պարոն Փաշյան, ադնակլասնիկով։ Էսքանը։